İspanya. Ispanya. Ինչ անջես։ Դա նշանակում է ձեր ասելուց, հա, որ որևէ մեկ ինչ պետք է բերման ենթարկել, ոչ։ Բերման ենք ենթարկել, բերման ենք ենթարկել։ Նրանց ովքեր փորձեն կարգարտեն Հայաստանի Հանրապետությունը, դա չեմ ասում, որ հացագործություն։ Բանոսական դա ձեր կարծիքն է, ոչ կարծիքի գործի կատարում։ Քանիսը վազգեստ մարդ եք արդեն բերման ենթարկելու պատասխանատվության։ Արգելից մեր բերման ենթարկած է կամ հասարակական կարգը պահպանելը Կովկասի արտոստի քույրի որ արտոստի այգիս դեպքում մի կարողանում ենք մենք առաջնորդում ենք նորից օրենքով եւ բացառապես օրենքի շրջանակներին բերման ենթարկելու ինչ կարող ասել եթե դիմեք այն վերաբերական ծառայությանը ձեզ Վարչապետի հանձնարարականից հետո ինչպես Վարչապետի հանձնարարականից հետո նման խնդիրներ տեսնում եք Թե քչացել են հանձնարարականը տեսեք դες ինչ եմ ասում ռուսական գործառույթը արգելում է միայն այն չէ որ մենք նկատենք եւ կարգի իրավիճակը ռուսականությունը ունի շատ կարևոր փորձը դա կփակելու միջոցները Պարտապետությունների մասին էլ խոսում համակարգում գլուխապողությունից հետո ինչ չափողություններ են եղել համակարգում ազնարարված լավ հարց եք տալիս ակնառու իմեք լավ փոփոխությունը որ դու գտնում եք Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերի բարձրության այսպես ասած զորամասի տարածքում շուրջ 1 տարի հերթապահություն իրականացնում ոստիկանությունը Այո, նախկինում իրականացնում էին առանձնատկությունից ելնելով, տեսված իրավիճակից ելնելով, եղել է առանձնահատուկ առաջադրանքներ, քարճաժամկետ, քանի օրով, մեկ շաբաթով, մեկ ամսով եւ այլն։ Հիմա մոտ շուրջ 1 տարի եւ ինքնուրույն ենք դա իրականացնում, ասենք, մեր դիրքերում պաշտպանության նախարարության ծիված ուժերի ներկայացներ չկան։ Առաջներում էին կային, բայց երբ որ նրաները հանդացան եւ դարձան այդ տարածքերի Երևանում ուժեղացված ծառայությունը շարունակվելու ինչպես դուք արդեն հանձնարարել եք եւ ինչ նպատակ է այն հետապնդում։ Այո, շարունակելու է, շարունակական է լինելու եւ ոչ թե մեր մոտեցումները լինելու են միայն ուժեղացված ծառայություն, ինձ ուժեղացված ծառայություն, այսուհետ լինելու է դա մեր առօրյան է լինելու, մեր մոտեցումներն են լինելու, մենք ոչ ենք ասել իրավախախտին, ոչ ենք ասել հացագործին, ինչ որտեղ կարող ենք հանդուրժող լինել